տեսակետից ունեք ասելիք, ավելացնելիք այս հարցի կապակցությամբ, խնդրեմ։ Thank you. Շնորհակալություն։ Ավելացնեմ ընդամենը մի քանի մեկնաբանություն Վասիլիսի ներկայացրածին։ Նախ կասեի, որ ինչպես Վասիլիսը նշեց, 2024-ի եռակողմ կոնֆերանսը տեղի ունեցավ Բրյուսելում, որտեղ ԱՄՆ, Եվրամիությունը եւ վարչապետը մասնակցեցին։ Ես կարծում եմ դա կարևոր մեկնարկ էր։ Մենք միշտ էլ համագործակցել ենք, բայց դա ավելի ֆորմալ, ավելի ինտենսիվ համագործակցության մեկնարկն էր բոլորիս, մեր միջև, մեզ բոլորիս համար։ Ես տեսել եմ, որ Եվրամիության ու ԱՄՆ-ի Հայաստանին աջակցելու ջանքերը եղել են իրար փոխլրացնող, դրանք իսկապես օգնել են լրացնելու այն բացերը, որոնք հնարավոր է մեկը չի կարողացել, մյուսը կարողացել է ստանձնել և դա անել։ Ես վաղուց Եվրամիության սահմանների դիտարկման առաքելության երկրպագու եմ, այն շատ արդյունավետ է, խիստ արդյունավետ է եղել, երբ այն նրանք տեղակայվեցին, արդեն տեսաք կտրականապես նվազեցին անդրսահմանային միջադեպերը և ես բարձր եմ գնահատում դիտորդական առաքելության դերը և իրենց եմ վերագրում այդ հաջողությունը։ Առաքելության գալուց ի վեր դա շարունակվել է, շատ սակավաթիվ են կամ ընդհանրապես չկան միջադեպեր սահմանին, որն ըստ իս հույժ կարևոր է հայաստանցիների համար, հատկապես նրանց, ովքեր սահմաններին մոտ են ապրում, որպեսզի ապահով ու անվտանգ զգան իրենց իրենց տներում։ Մենք կանոնավոր կերպով աշխատել ենք Եվրամիության հետ, որպեսզի տարբեր հարցերի լուծումներ տանք։ Կա մի ոլորտ, որում միասին աշխատում ենք և աշխատում այնպես, որ հակասություններ չլինեն։ Դա սահմանների կառավարման և սահմանների անվտանգության ոլորտն է։ Եվրամիության վիզաների ազատականացման քննարկումների շրջանակում իրենք բավական շատ աշխատում էին այդ ոլորտում, նույնը նաև մենք մեր TRIP գործընթացի շրջանակում մենք սերտորեն համագործակցում ենք, որպեսզի կրկնողություն չլինի և ամբողջ աշխատանքը արվի։ Համագործակցությունը լավն է, TRIP-ի շնորհիվ ակնկալում ենք բազմաթիվ նախագծեր, որոնք պետք է ընդհանուր TRIP շրջանակի ներքո ավարտին հասցվեն։ Ես գիտեմ, որ բազմաթիվ հնարավորություններ կան եվրոպական ձեռնարկությունների համար աշխատելու այդ նախագծերի շրջանակում և ես համոզված եմ, որ մոտակա ամիսներին մենք կսկսենք նրանց հետ քննարկումները, որպեսզի լավագույն իրագործողները այդ տեսլականը կյանքի կոչեն։ Շնորհակալություն։ Եվ գիտակցում եմ, որ մեր ժամանակը մոտենում է ավարտին, բայց քանի որ մեր լսարանի մեծ մասը քաղհասարակությունից է և գիտեմ, որ իմ գործընկերներն ինձ չեն ների, եթե այս հարցն էլ չտամ, պետք է ուղղեմ, այս մեր քննարկման համատեքստում ինչպես եք պատկերացնում համագործակցությունը հայաստանյան քաղհասարակության հետ, որովհետև հայտնի է, որ Հայաստանի քաղհասարակությունը կարող ուժ է այս հետ անկախացումից ի վեր